չեն կանում, երբ որ անվտանգություն ասելով հասկանում։ Իշխանական պատգամավորները չեն շտապում ասել, արդյոք Հայաստանը ռազմավարական նոր դաշնակցի փնտրտուքի մեջ է։ Ամերիկյան Wall Street Journal-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է, Հայաստանը նոր գործընկերներ է փնտրում, քանի որ Մոսկվան զախողել է իրագործել դաշնակցային պարտավորությունները հայաստան-ադրբեջանական ներխուժումների Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի վերահսկողության հաստատման ժամանակ։ Փաշինյանը հավելել է, նույն այդ պատճառով Հայաստանում ռուսական ռազմաբազայի ներկայության մեջ որևէ առավելություն չի տեսնում, բայց հանելու շուրջ էլ քննարկումս նրա չկա։ Ահա այս իրադրությունները ըստ էության մեզ բերել են մի որոշման, որ մենք պետք է մեր անվտանգային ոլորտի մեր հարաբերությունները դիվերսիֆիկացնենք, և մենք հիմա փորձում ենք դա անել։ Վարչապետի կուսակիցներից Արուսյակ Ջուլհակյանը խորհրդանում իր կարծիքը ներկայացրեց։ Պարտադիր չէ, որ խոսքը հենց ռազմական նոր դաշինքի մասին լինի, կարող է լինել գործընկերություն ու ոչ միայն ռազմական, խաղաղությունը հարևանների հետ։ Անվտանգության ապահովման կարևոր երաշխիքներից մեկն էլ իշխանական պատգամավորը դա համարեց։ Վարչապետի հայտարարություններից հետո դժվարացավ կանխատեսել ռազմավարական դաշնակից Ռուսաստանի արձագանքը, որի հետ հարաբերությունները վերջին շրջանում անթաքույց սրված են։ Անվտանգային այլ բաղադրիչներ գտնենք մեզ համար, դա կլինի թե զենքի տեսքով, սպառազինության տեսքով, ինչպես օրեր առաջ տեսանք Ֆրանսիայի հետ ունեցած պայմանավորվածությունը, դա կարող է լինել հենց Եվրամիության դիտորդական առաքելության տեսքով, որը կարող է անվտանգության բնագավառում զսպող գործոն հանդիսանալ, դա օրինակ կլիներ արդեն իսկ այդքան քննարկված և չարաշրկված Հռոմի ստատուտը մի փոքր մասով անվտանգային կոմպոնենտ ապահովելու, այսինքն միայն ռազմական բաղադրիչ չէ, որ կարող է ապահովել անվտանգությունը։ Եվ անվտանգային, և արտաքին քաղաքականության, ուրեմն բալանսավորված քաղաքականություն ենք վարում ապահովելու Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Իշխանությունների պնդումները ընդդիմադիրներին չեն համոզել, նրանք մտահոգված են։ Փաշինյան ու իր խմբակը առկա դաշնակցի և գործընկերների հետ հարաբերությունները դորդուպեջ են արել, հիմա նոր գործընկերներ են որոնում։ Սերժ Սարգսյանի ղեկավարած ՀՀԿ-ից պատգամավոր Հայկ Մամիջանյանն ասում էր, որպես Հայաստանի քաղաքացի միշտ չէ, որ գոհ է ռազմավարական դաշնակցի արձագանքներից նոր սպառազինության ձեռքբերումն էլ ողջունում է, բայց լայքի խաթեր երկիրը վտանգի տակ դնելը, որովհետև հասկանում եք, երբ որ դաշնակցի կամ գործընկերոջ մասին հրապարակային ինչ-որ բան ես ասում, անձնապես քեզ չեն պատասխանում, անձնապես դու չես դրա համար պատասխանատվություն կրում, պետությունն է կրում։ Հայաստանը նոր պայմանագրով պաշտպանական զենք կգնի Ֆրանսիայից, 44-օրյա պատերազմից հետո նաև Հնդկաստանի հետ ռազմատեխնիկական ոլորտում համագործակցում մանրամասներ, սակայն այս դեպքում պաշտոնական աղբյուրները չեն բացահայտում։ Իսկ Ռուսաստանից զենք ձեռք բերելը ըստ իշխանական պատգամավորների վերջին տարիներին անհնար է դարձել։ Դու բանկոմատ չես, որ փող մենակ տաս, եթե զենք չեն վաճառում, դա քո մեղքն է, որտեղ մինչև քեզ 30 տարի վաճառումել էին, անվճարել էին տալիս, իսկանդերել էին տալիս։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, ողջունելով անվտանգային դիվերսիֆիկացիան, մեկ այլ շեշտադրում արեց։ Հաշվի առնելով, որ Ադրբեջանի և Թուրքիայի հետ մենք ունենք հակառակորդի թշնամական դերևս իրավիճակ, հա, մեր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի Դաշնության հետ պետք է շարունակական լինի, մենք հապ կանդամենք և հատկապես մենք պետք է լուրջ հարաբերություններ ձևավորենք մեր հարավային հարևանի Իրանի Իսլամական Հանրապետության։